Գիրե հետևյալնը, երբ որ մարդ խոսում է խաղաղության օրակարգի մասին, պետք է որպես երկրի վարչապետ հասկանա, որ գոյություն ունի ռազմավարական անվտանգության հարց։ Պետք է գոնե դիտի, թե ինչ են անում թուրքալեզու ժողովուրդները, համախմբում են, որպեսզի վերջնականորեն լուծեն հայոց հարցը։ Այս պայմաններում խոսել ինչ-որ վիրտուալ խաղաղության մասին, երբ որ քո սահմաններում կուտակված է թշնամու զորքերը, դա պարզապես նշանակում է, որ մարդը չի տիրապետում իրավիճակին։ Իսկ եթե մարդը չի տիրապետում իրավիճակին, ապա ինքը ասել է, ինչպես է դա լինում, չէ՞, պայուսակը վերցնում և հեռանում է։ Այսպիսի խնդիրներ գոյություն ունեն և պարզապես մենք ուզում ենք իմանալ, մարդը հասկանում է, որ ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետն է և ոչ թե Ադրբեջանի։ Այսինքն, երբ որ իր ինչ-որ ներկայացուցիչի անուն է ստեղ տվեցիք, որ ասել է Հայաստանի անվտանգությունը վտանգի տակ կդրվի, այդ խոսքը ասողը ըստ էության ադրբեջանական գործակալ է, որտեղ միայն նման զրույց կարող է անել ադրբեջանցի ինչ-որ գործակալ և ադրբեջանի կողմից վարձված մարդ, որ վախեցնում է հայ հանրությանը պատերազմով անընդհատ։ Մենք տեսանք մեկ օր տևած պատերազմ Արցախում ադրբեջանական բանակի կորուստները 10,000-ը։ Մեկ օր տևած մարտերի ընթացքում նախկինները, բայց այդ նախկինները ոնց էին պաշտպանում Արցախի հարցը։ Եվ եկեք վերցնենք, որ այս Թավշյա հեղափոխության հետևանքը հենց Արցախի կորուստն է։ Այսինքն ծառը ճանաչում են պտուղից։ Եթե մարդը անկարող է, եթե մարդը Հայաստանի անվտանգություն ասելով հասկանում է զուտ իր անվտանգությունը և իր անվտանգությունը ապահովելու համար հազարավոր զինյալներ է իր շուրջը պատում, ապա այդ հազարավոր զինյալները կարող են սահմաններն ապահովել և